Սիրելի երեխաներ, ողջույն։ Ես վաղուց սպասում եմ մեր հանդիպմանը։ Եթերում ուչիկ-բուչիկ հաղորդաշարն է։ Այսօր միասին պատրաստելու ենք օձ մարգագետնում։ Չէ, վախենալ պետք չէ, որովհետև այս օձը լինելու է աշխարհի ամենաբարին և ամենաանվտանգը։ Ինչ է պետք դրա համար։ Մեզ պետք է միանգամյա օգտագործման ափսե, պետք են գունավոր թղթեր, երեքը բավական է։ Խնդրում եմ ուշադրություն դարձրեք գույներին՝ կանաչ, բացկապույտ և դեղին կամ մարմնագույն։ Պետք են գունավոր մարկերներ, սոսինձ, մկրատ, որի հետ պետք է զգույշ շվարվել, և գունավոր մատիտներ։ Անցնենք գործի։ Վերցնում ենք մեր կապույտ, գունավոր թուղթը, վրան նշում ենք լճակ։ Դե մարգագետնում բնականաբար պետք է լինի լճակ։ Լճակը պետք է տեղավորվի ափսեի այս հատվածում, հետևաբար պետք է չափն այնպես ընտրել, որ համաչափ լինի և դուրս չգա սահմաններից։ Այսպես կարող ենք չափել, մոտավորապես այստեղ է լինելու, չէ՞, երեխաներ։ Ձեր ափսեն գուցե մեծ լինի, գուցե փոքր լինի, և համապատասխանաբար պետք է ընտրել ճիշտ չափով լճակ։ Սա այս դեպքում կարծում ճիշտ է, ահա, ես հիմա կկտրեմ և կդարձնենք գեղեցիկ լճակ։ Լճակը, ինչպես գիտեք, միշտ չէ, որ հավասարաչափ է, չէ, այսինքն ունի եզրեր, լայն, նեղ, դրա համար մենք հիմա որոշակի ծավալ կհաղորդենք նրան։ Այս մասը, որ հիմա ես ցույց եմ տալիս, սա նույնպես պայմանական է, որովհետև ձեր լճակն է և հեղինակը դուք եք, ուստի չափը, ձևը և եզրերը ընդգծում եք այնպես, ինչպես դուք եք ուզում։ Իմ լճակի մակերը սա արդեն գրեթե պատրաստ է։ Ահա, սա կարող ենք ամրացնել այստեղ, սոս ընձում ենք և ամրացնում մեր լճակը։ Հետո մարգագետինը բնականաբար ունենում է խոտեր, խոտերն ինչ գույն են լինում, կանաչ, ահա թե ինչու ենք վերցրել կանաչ գույնը։ Եվ նկարում ենք մեր խոտերը։ Մարգագետնում բարձր, ցածր, կարճ, հարթ խոտեր են լինում, դրա համար մենք կփորձենք մի քանի տեսակ անել, բայց մեկ ընդհանուր սահմանի մեջ, որ կարողանանք հեշտությամբ ամրացնել մեր լճակին, լավ։ Իդեպ, երբ ես փոքր էի, վախենում էի օձերից, դե որովհետև վախենալու արտաքին ունեն, չէ, բայց հիմա մենք այսօր պատրաստելու ենք մի օձ, որը այնքան ժպտերես է, որ դժվար թե մեզ վնասի, և մենք կարող ենք նրան կոչել այնպես, ինչպես ցանկանում ենք, նրան անուն տալ, նրան պահել մեր սենյակում, օրինակ, կլինի ոչ ցամաքային, ոչ ջրային օձ, կլինի մարգագետնային օձ։ Հիմա խոտերը զգուշությամբ կտրում ենք այն գծերով, որոնք որ ընդգծել ենք արդեն։ Մեր օձը ևս մի առանձնահատկություն կունենա, նրան կերակրելու կարիք չի լինում, և երբ էլ նայեք նրան, օրվա որ ժամին էլ որ նայեք, նա միշտ ձեզ կշպտա։ Մենք գրեթե վերջացնում ենք խոտը կտրելու գործընթացը։ Հիմա դե նկատում եք, երեխաներ, այստեղ տարօրինակ բան է կատարվել, երկու խոտ համարյա իրար վրա են, և պետք է զգուշությամբ այս հատվածը հեռացնել, շատ զգուշությամբ։ Ստացվեց, վերջ, հիմա վերջին եզրերն էլ ենք կտրում և արդեն կանցնենք ամրացման գործընթացը։ Ահա և վերջ, մեր խոտը պատրաստ է, կարող ենք ամրացնել, հիմա մի փոքրի գաղտնիք ասեմ, այս մասում կարող ենք մենք ծալել, որ սոսնձելը և ամրացնելն ավելի ամուր լինի, և հեշտ, հիմա տեսեք։ Բա օձը, անցնում ենք օձ պատրաստել, վերցնում ենք մեր երրորդ թուղթը,
Նկարում ենք օձը, բայց պետք է այնպես անենք, որ տպավորություն լինի, թե մեր օձը հողի տակից մտնում և դուրս է գալիս։ Այսինքն, հիմա մենք կբաժանենք 3 մասի։ Առաջին մասը։ Երեխաներ, հիմա մենք աչքը կնկարենք օձի։ Ահա։ Եվ փոքրիկ շպիտ կտանք նրան, որ բոլորը հասկանան, որ սա բարի օձ է։ Ինչու եմ այս մասը դատարկ թողել։ Սա պետք է պահել ծալելու համար, որ մենք կարողանանք տեղավորենք։ Երկրորդ մասն ենք նկարում օձի։ Էլի բաց ենք թողում այս հատվածը և վերջին հատվածը։ Պոչը։ Հիմա կարող ենք այս հատվածներում անել շրջանաձև նշաններ, որովհետև օձերը սովորաբար ունենում են տարբեր նշաններ։ Սա նույնպես պետք է անել ըստ ցանկության՝ շրջանաձև, ուղղանկյուն, եռանկյուն և այլն։ Ես անում եմ այսպիսի նշաններ. շրջանաձև, որ նմանվի անիմացիոն ու գեղեցիկ օձի։ Սրանք կարող ենք գունավորել, դրա համար մեզ պետք են կամ գունավոր մարկերներ, կամ գունավոր մատիտներ, որը ընտրենք, եկեք որոշենք, մատիտները, թե չէ, լավ, մարկերը, դուք ուզեցիք, ես վերցնում եմ կարմիրը, որովհետև կարմիրը շատ վառ ու գեղեցիկ գույն է, մի քանիսը կարմիրով կընդգծեմ, մի քանիսը այլ գույնով։ Պետք չէ և կանաչ։ Վերջ, կարող ենք արդեն կտրել։ Ուշադրություն դարձրեք, թե ինչպես եմ կտրում։ Այս մասը ուղիղ ենք տանում, այս մասը նույնպես։ Ներքևի հատվածն է, որը որ չի երևալու։ Եթե օձը սողում է հողի տակով և բարձրանում է վերև, հետևաբար մյուս մասը չպիտի երևա, չէ՞։ Դրամաբանական է։ Դե, եկեք կտրենք արդեն։ Մեր օձը պատրաստ է, բայց ոնց որ հերթականությունը սխալ է ինչ-որ բան, մի րոպե, օպա։ Հիմա, ինչու էինք այս ներքևի մասերը առանձնացնում, բացատրեմ, եթե մենք հիմա այսպես ծալենք և շրջանաձև պտտենք այսպես, ահա, կարողանանք ներքևի մասով սոսնձել, որ մեր օձը ոչ թե ընկնի, այլ ուղիղ դիրքի մեջ մնա։ Փորձենք, գնացինք, վերցնում ենք օձը, սոսնձում ենք, տեսակ, հիմա երկրորդը, մարմինը, նույն տրամաբանությամբ, պտտում ենք, ծալում հավասարաչափ և նորից սոսնձում։ Ստացվեց ձեզ մոտ, թե ոչ, եթե դժվարանում եք, օգնության եք կանչում մեծ ասակներին, ճիշտ է, ձեր կողմից կարծում արդեն պատկերը երևում է, մնաց պոչը։ Մեր պոչն էլ պատրաստվեց, ահա և մեր օձը մարգը գետնում, նրանից ոչ ոք չի վախենա, որովհետև նա ձեր օձն է, նա ժպտերես օձ է, պետք է մենք էլ հաճախ ժպտանք, չէ, դե մենք կհանդիպենք շատ շուտով։